Աննա Կոստանյան, 3-րդ խոսափող։ Հարգելի պարոն վարչապետ, գաղտնիք չէ, որ մեր հարևան երկիրը Ադրբեջանը, բացի ռազմական բյուջեի վրա ծախսվող հսկայական գումարներից, շատ մեծ գումարներ է տրամադրում նաև, այսպես ասած, կեղծ գիտնականների վրա, որպիսի խեղաթյուրի պատմությունը և իր համար նոր պատմություն հորինի։ Եվ անգամ այսօր տեսակետներ են հնչում, որ Երևանը արդեն նաև Թբիլիսին, կապված վերջին շրջանում վրա ադրբեջանական սահմանում տիրող տարածքային ուրեմն վեճերի հետ, եղել են ադրբեջանական պատմական տարածքներ և զախտվել են երկվորների կողմից։ Ուզում եմ տեղեկանալ, արդյոք ինչ քայլեր է կատարում կառավարությունը մեր հին մշակութային կոթողները պահպանելու ուղղությամբ և մասնավորապես օրինակ Քարահունջի հարցում, քանի որ արդեն տևական ժամանակ է այն կանգնած է ոչնչացման եզրին ավերիչ պեղումների և բարձի թողի վիճակի հետևանքով։ Մտավախություն չկա արդյոք, որ հենց նման ֆինանսական միջոցները տարատեսակ խողովակներով կարող են ներթափանցել Հայաստան և աննկատ պատճառ հանդիսանալ, ուրեմն պատմամշակութային արժեքների ոչնչացման համար, ինչի վառ ապացույցն է Քարահունջ աստղադիտարանի մերժումը, այսինքն մեր պատմությունից հրաժարումը և այն պարզապես որպես օրինակ գերեզման դիտարկելը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Շնորհակալություն, Իկին Կոստանյան, այդ թեզը ադրբեջանցիները խոսքը վերաբերում է 19-րդ դարի առաջին կեսին Արևելյան Հայաստան և ընդհանրապես Հարավային Կովկաս մեր ներգաղթի թեզը, դա իրականում կեղծ թեզը են, որի վրա նրանք մեծ գումարներ են ծախսում, դրան պատասխանելու համար մենք հատուկ միջոցներ ծախսելու խնդիր չունենք, որովհետև պատմությունը և ընդհանրապես այս տարածքը ցույց է տալիս, որ սա մեր պատմական հայրենիքն է և ընդհանրապես դրան կարելի է ունենալ մեկ պատասխան։ Մեր Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը բազմաթիվ հրապարակումներ ունի թեմայի վերաբերյալ, ավելի ընդարձակ պատասխան ունեցել ենք այս պահին արդեն լուսահոգի Բաբկեն Հարությունյանի հոդվածներից մեկում, որտեղ շատ պարզ նկարագրված է և մեկ անգամյա պատասխանով արդեն իսկ պատասխանվել է նրանց 100 հազարավոր դոլարներ ծախսված կեղծ պատմագիտությանը և ընդամենը մենք մեր ունեցածը աշխարհին ռուսալեզու հատվածին լուսաբանելու խնդիր ունենք, որովհետև նրանք շեշտը դնում են ռուսալեզու հատվածի վրա։ Այս պահին ուղղակի վստահաբար կարող եմ ասել, որ մեր պրոպագանդան չի զիջում ադրբեջանականին, որովհետև մեր դիրքերը ամուր են, բայց եվ այնպես, այո, մենք հավելյալ աշխատանքի խնդիր ունենք այն ավելի ընդարձակ և տարածական դարձնելու, բազմաթիվ լեզյուներով թարգմանելու և կարծում եմ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի և երիտասարդության նախարարությունը հետագայում սրա մասով բնականաբար հատկացումներ անելու խնդիր կդնի։ Ինչ վերաբերում է աստղադիտարանին, սա գիտական վեճի խնդիր է, որովհետև հնագիտության ինստիտուտի մեր գործընկերները դրան վերաբերում են գիտականության հենքի վրա։ Հիմա եթե Ադրբեջանը խնդիր է դնում յուրաքանչյուր մշակութային կոթող կեղծարարության սկզբունքով աշխարհին ներկայացնել, մենք այդ խնդիրը չունենք, մենք պարզապես մի խնդիր ունենք, մեր ունեցածը ճիշտ ներկայացնել աշխարհին։ Հիմա նույնը վերաբերում է նաև Քարահունջին, նույնը վերաբերում է մնացյալ մշակութային կոթողներին, մենք մեր ունեցածը պարզապես ճիշտ մատուցելու խնդիր ունենք, ոչ ավելին, բայց կեղծարարության ճանապարհով ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը չպիտի գնա։ Արձագանք։
Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Պապիկյան, այստեղ խոսքը չէր գնում ընդհանրապես Ադրբեջանի տակտիկական քայլերին համահունչ պատասխան Հայաստանի կողմից տալուն, այլ զուտ մեր պատմամշակութային արժեքները պատշաճ ձևով հարահրճակելու փաստին, ինչի մասին դուք քիչ առաջ նշեցիք, հուսամ, որ այդ ուղղությամբ քայլեր կձեռնարկվեն։ Եվ տեսեք, այստեղ ուրեմն կրթության գիտության նախարարության գիտության կոմիտեի կողմից ֆինանսավորվում է քարահունջի չակերտավոր, լավ ասենք, աստղադիտարանի պեղումները, եւ այն հանձնարարված է մի մարդու, որը միջ գերատեսչական հանձնաժողովի անդամ է հանդիսանում եւ փաստացի ինքը ստուգում է իր կողմից տարվող աշխատանքը։ Եվ այս առումով ես ուղղակի խնդրում եմ, որպեսզի նախարարությունը եւ ընդհանրապես կառավարությունը պատշաճ ուշադրություն ցուցաբերի, որպեսզի օրենքի տառին համապատասխան իրականացվեն այն պեղումները, որոնք կատարվում են այս պահին, եւ վերահսկողություն իրականացվի իսկապես մասնագետ հանդիսացող անձանց կողմից։ Ընդամենը այսքանը, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։